Պատկերացրու մի իրավիճակ։ Դու վերցնում ես հեռախոսդ, բացում ես մի ծրագիր, խմբագրում ես նկար, ավելացնում ես լույսեր, գույներ, էֆեկտներ և ստանում ես շատ գեղեցիկ արդյունք։ Դա քեզ թվում է շատ սովորական բան, չէ՞։ Բայց արի մի պահ կանգ առնենք ու մտածենք։ Ինչպես է հնարավոր, որ այսօր գրեթե ցանկացած մարդ կարողանում է ստեղծել գեղեցիկ պատկերներ։ Ո՞վ է մտածել դրա մասին և ամենակարևորը, որտեղ է դա ստեղծվել։ Պատասխանը ձեզ կզարմացնի։ Եկեք հասկանանք միասին։ Դուք գտնվում եք Ֆանզոնի YouTube-յան ալիքում և դիտում եք մեր հաղորդաշարի առաջին հաղորդումը։ Ցանկության դեպքում կարող եք թողնել մեկնաբանություններում ձեր կարծիքը և տարածել ձեր։ Այս ծրագիրը ստեղծվել է Հայաստանում։ Այո, հենց այստեղ, Երևանում, մի խումբ մարդկանց կողմից, ովքեր հավատացին իրենց գաղափարին նույնիսկ այն ժամանակ, երբ ոչ ոք չէր հավատում։ Այս պատմությունը միայն ծրագրի մասին չէ։ Սա պատմություն է համառության մասին, սխալներից սովորելու մասին և ամենակարևորը՝ մեծ երազանք ունենալու մասին։ Այս տեսանյութում մենք կանցնենք մի ամբողջ ճանապարհ, սկսած գաղափարից մինչև այն պահը, երբ ծրագիրը հայտնի դարձավ ամբողջ աշխարհում։ Pixart-ը ստեղծվել է 2011 թվականին Երևանում։ Հիմնադիրը Հովհաննես Ավոյանն է։ Բայց հասկանալու համար նրա գաղափարը պետք է մի քիչ հետ գնանք ժամանակի մեջ։ Այդ տարիներին մարդիկ ունեին հեռախոսներ, սկսում էին ավելի շատ նկարել, ավելի շատ կիսվել իրենց առօրյայով, սակայն կար մեկ խնդիր։ Եթե ուզում էիր նկարները գեղեցիկ դարձնել, ապա պետք է աշխատեիր բարդ ծրագրերով կամ համակարգչով։ Սա շատերի համար անհարմար էր, և հենց այստեղ ծնվեց գաղափարը։ Ինչու չստեղծել մի ծրագիր, որը կլինի պարզ, հասանելի և հասկանալի բոլորին։ Բայց այստեղ նպատակը միայն նկար խմբագրելը չէ։ Նպատակն այն էր, որ մարդիկ կարողանան օգտագործել իրենց երևակայությունը, որ միայն չսահմանափակվեն ֆիլտրերով, այլ կարողանան ստեղծել, փոխել, փորձել, սխալվել ու նորից փորձել։ Եվ սա արդեն ստեղծագործության մասին էր, ոչ թե պարզապես տեխնիկական գործիք։ Սակայն իրականությունը միշտ էլ ավելի բարդ է լինում։ Երբ ծրագիրը դեռ նոր էր ստեղծվել, նրանից գրեթե ոչ ոք չէր օգտվում։ Մտածիր, երբ ստեղծել ես մի բան, աշխատել ես, սակայն մարդիկ այն չեն նկատում։ Սա ամենածանր փուլերից մեկն էր։ Թիմը փոքր էր, փող գրեթե չկար, եւ ամեն օր կար կասկած՝ արժե շարունակել, թե լավ է թողնել։ Շատ նախագծեր հենց այստեղ ավարտվում են, սակայն Pixar-ը որոշեց շարունակել այն։ Նրանք լսում են մարդկանց կարծիքները։ Եթե ինչ-որ մեկը գրում է, որ ծրագիրը բարդ է օգտագործել, նրանք պարզեցնում են։ Եթե ինչ-որ խնդիր է առաջանում, նրանք փորձում են ուղղել։ Եթե ինչ-որ գաղափար է առաջարկվում, նրանք փորձում են ավելացնել։ Այսինքն նրանք չէին ստիպում մարդկանց օգտագործել ծրագիրը, նրանք փորձում էին հասկանալ մարդկանց, եւ այստեղից էլ սկսվեց ամենակարևոր փոփոխությունը։ Մի ժամանակ անց սկսեցին երևալ առաջին արդյունքները։ Մարդիկ ավելի շատ սկսեցին ներբեռնել ծրագիրը, սկսեցին այն ավելի շատ օգտագործել, եւ որ ամենակարևորն է, սկսեցին կիսվել իրենց աշխատանքներով։ Բացրու մեկը խմբագրել է նկար, հավանել է արդյունքը, ցույց է տվել ընկերներին, ընկերներն էլ են հավանել եւ ներբեռնել ծրագիրը։ Այսպես սկսվեց ծրագիրը տարածվել։ Բայց այստեղ կա մի կարևոր կետ։ Pixar-ը ոչ միայն պարզապես գործիք է, այլ մի վայր, որտեղ մարդիկ կիսվում են իրենց աշխատանքներով։ Այսինքն նրանք ոչ թե օգտագործում են միայն ծրագիրը, այլ դառնում են դրա մի մասը։ Ժամանակի ընթացքում Pixar-ը սկսեց դուրս գալ Հայաստանի սահմաններից, սկզբում փոքր քայլերով, հետո սկսեցին այն ներբեռնել ուրիշ երկրներում, սկզբում քիչ, հետո արդեն ավելի շատ, եւ հետո տեղի ունեցավ մի հետաքրքիր բան։ Ծրագիրը սկսվեց օգտագործվել տարբեր մշակույթներում, տարբեր լեզուներով, տարբեր մարդկանց կողմից։ Պատկերացրու, մի մարդ օգտագործում է ծրագիրը Երևանում, մեկը Եվրոպայում, մյուսն Ամերիկայում, բայց բոլորին միավորում է նույն բանը՝ ստեղծագործելու ցանկությունը։ Pixar-ը դարձավ մի տեսակ կամուրջ, որը կապում էր մարդկանց ամբողջ աշխարհից։ Սա արդեն սովորական ծրագիր չէր, այլ մի հարթակ, որտեղ մարդիկ կարողանում էին ցույց տալ իրենց երևակայությունը եւ տեսնել ուրիշների աշխատանքները։ Եվ այստեղ սկսվեց ամենաարագ աճը։ Օգտատերերի թիվը սկսեց աճել։ Ծրագիրը դարձավ ավելի հայտնի, ավելի շատ մարդիկ սկսեցին խոսել դրա մասին, եւ ամենակարևորը, աշխարհը սկսեց նկատել հայկական այս նախագիծը։ Հիմա շատերը կարող են մտածել, լավ, իսկ ինչու հենց Pixar-ը հաջողեց։ Քանի որ կային նման շատ ծրագրեր, բայց Pixar-ն ուներ մի քանի շատ կարևոր առանձնահատկություններ։ Առաջինը պարզությունը։ Ծրագիրը այնպես էր կառուցված, որ նույնիսկ այն մարդը, ով երբեք չի խմբագրել նկար, կարող է շատ հեշտ հասկանալ։ Երկրորդը ազատությունը։ Այստեղ դու չէիր սահմանափակվում։ Դու կարողանում էիր փոխել, փորձել, ստեղծել այն, ինչ ուզում ես։ Երրորդը զարգացումը։ Թիմը երբեք չէր կանգնում։ Ամեն անգամ նոր բան էին ավելացնում, նոր գործիքներ, նոր հնարավորություն։ Եվ ամենակարևորը, նրանք լսում էին մարդկանց։ Եթե օգտատերերը ինչ-որ բան էին ուզում, թիմը փորձում էր իրականացնել դա։ Շատ ծրագրեր ստեղծվում են եւ մնում են նույնը, բայց այստեղ ամեն ինչ փոփոխվում է, եւ հենց սա պահեց մարդկանց հետաքրքրությունը։ Այսօր Pixar-ը դարձել է շատ մեծ ընկերություն, այն ունի օգտատերեր ամբողջ աշխարհում,
Եվ ամենահետաքրքիրն այն է, որ այն արդեն միայն նկարներ խմբագրելու համար չէ։ Այն դարձել է ստեղծագործական ամբողջական միջավայր։ Այստեղ մարդիկ կարող են ստեղծել պատկերներ, փոխել տեսանյութեր, փորձել նոր գաղափարներ եւ նոր տեխնոլոգիաներ։ Ժամանակի ընթացքում ավելացվել են նոր գործիքներ, որոնք ավելի են հեշտացնում ստեղծագործելը։ Այնինչ առաջ պահանջում էր երկար ժամանակ եւ փորձ, այժմ կարելի է կատարել մի քանի քայլով։ Սա ցույց է տալիս, թե որքան արագ է զարգանում այս ոլորտը, բայց ամենակարևորը Pixart-ը չի կորցրել իր հիմնական գաղափարը, այն շարունակում է օգնել մարդկանց ստեղծագործել։ Pixart-ի պատմությունը մեզ տվեց մի քանի շատ կարևոր դաս։ Առաջինը՝ միայն մեծ գաղափար ունենալը բավարար չէ։ Պետք է փորձես, սխալվես եւ նորից փորձես։ Երկրորդը՝ պետք է լսել մարդկանց։ Եթե ուզում ես ստեղծել ինչ-որ բան, պետք է հասկանաս, թե ինչ է պետք ուրիշներին։ Երրորդը՝ կարևոր չէ, թե որտեղից ես սկսում։ Այս պատմությունը սկսվել է Երևանում եւ տարածվել է ամբողջ աշխարհում։ Եվ սա ապացույց է այն բանի, որ կարող ես սկսել մեծ բան, նույնիսկ փոքր հատվածից։ Վերջում մի հարց քեզ. եթե նրանք կարողացան ստեղծել այսպիսի նախագիծ, ինչու դու չես կարող։ Գուցե հաջորդ մեծ գաղափարը հենց քոնն է լինելու։ Եթե հետաքրքրես տեսանյութը, չմոռանաս հետևել Fanzone-ի YouTube-յան ալիքին եւ հավանել այն։ Մեկնաբանությունների հատվածում կարող ես գրել հաջորդ տեսանյութի թեման։